Այդ թեման տակ պահողներ կան, որոնք ցանկանում են նաև գալ իշխանության։ Բայց ես կարծում եմ, որ Հայաստանի խնդիրները ավելի ընդգրկուն են եւ Արցախյան թեման այդ ընդգրկուն խնդիրների ներդաշնակ մասը կարող է կազմել, բայց այդ թեման ներքին պառակտման եւ փոխադարձ հարվածների հիմք չպետք է տա։ Եթե դա օգտագործվում է այս նպատակով, ապա իհարկե դա մեծ հաշվով վտանգում է ներքին համերաշխությունը եւ սրում է առանց այդ էլ բորբոքված փոխադարձ ատելության մթնոլորտը, երբ բոլորը բոլորին ատում են, ոչ մեկ ոչ մեկի չի վստահում։ Այսինքն այս նպատակով թեման օգտագործելը պարզապես խորացնում է այս իրավիճակը, թեև կողմերից եւ որևէ մեկը չի ցանկանում, չասեմ գնան փոխգործակցության, բայց որոշակի կոնսենսուս ձևավորեն ներհայաստանյան եւ արտաքին քաղաքական մեր օրակարգերի շուրջ։ Եւ ոչ մեկ չի ասում, որ ընդդիմությունը պետք է համակերպվի այն խնդիրների հետ, որոնց համաձայն չէ իշխանությունների վարած քաղաքականության համատեքստում, իսկ իշխանությունն էլ պետք է ցանկացած ընդդիմադիր քմահաճույք ընդունի որպես ի կատարումն մի բան։